մենք ունենք պատմական հնարավորություն հաստատված խաղաղությունը ինստիտուցիոնալիզացնելու, անշրջելի դարձնելու եւ երկարատև դարձնելու։ Եվ 2026 թվականի ընտրություններին Հայաստանի քաղաքացիները ունենալու են ընտրություն՝ ընտրել երկարատև խաղաղության միջև, խաղաղության, որը կտևի տասնամյակներ, տասնամյակներ, մի վայրկյան, մի ընդհատեք ինձ, խաղաղություն, որը կտևի տասնամյակներ, որոնց ընթացքում մարդիկ չեն ունենա արդեն մեզ համար հարազատ դարձած, վատ իմաստով հարազատ դարձած անհանգստությունը իրենց որդիների, եղբայրների, հայրերի, իրենց իսկ սեփական կյանքի համար, տասնամյակներ, որոնք մենք կծախսենք տնտեսական զարգացման համար։ Այս սրա միջև քաղաքացիները պիտի ընտրեն եւ տարատեսակ մանիպուլյատորների միջև, որոնց իշխանության գալու դեպքում խաղաղությունը, փխրուն խաղաղությունը, ոչ առանց պրոբլեմների խաղաղությունը, բայց այնուամենայնիվ խաղաղությունը կդրվի վտանգի տակ։